Ջող ջան, ողջունում եմ բոլոր ինիմալիքում, այսօր կներկայացնեմ հերթական կայքը կապված տրոնի մայնինգի հետ, sntron.com, կայքի լինքը կթողնեմ նկարագրությունների բաժնում, և եկեք միատ գրանցվենք, տեսնենք ինչա կատարվում ստեղ։ Գրում ենք մեր հեռախոսի համարը, որոշում ենք պարոլ, գրում ենք առանձին PIN կոդ, որը մեզ պետք կգա գումարը կանխարգելու համար, և գրում ենք կապչան, սխում ենք sign up։ Դրանից հետո ուղղակի գրում ենք մեր տվյալները և մտնում ենք կայքի իհարկե։ Տակ մի հատ գրենք, մտնենք։ 5000 տրոն մեզ տալիս է նվեր ռեգիստրացիայից հետո, իրանք ունեն օֆիցիալ Telegram-յան գրուպա, նաև եթե հարցեր կլինեն կարագրի մեկ իրենց, և ստեղ տարիֆային համակարգերն է, սկսած 5 տրոնից մենք կարող ենք ներդրումներ կատարել և միջև 12% գումար ստանաս, այսինքն ստանանք մեզ կայքից ամեն օր։ Close ենք սխմում և միանգամից անցնում ենք դեպոզիտին, ես կկատարեմ 30 տրոն դեպոզիտ, copy ենք անում, մտնում ենք Payer-ը և ընտրում ենք տրոն տարբերակը և դնում ենք ուղղակի 30 տրոն փոխանցում ենք, այնքան եմ ցույց տվել, արդեն կարամ դից չխոսամ էլ այս պրոցեսի ժամանակ, որովհետև սաղը երևի տեսել է, գիտեք, ովը չգիտի, նայեք, շատ հեշտ է, ունեցա ու կարակ հանգիստ ենց բիրժայում էլ դուք տրոն առնեք, օրինակ դոլարտակ տրոն վերցնեք կամ ռուբլի տակ տրոն վերցնեք, 6.25, այսինքն մի տրոնը արժի 6 ռուբլի։ Ու այդպես այտենց ներդրումներ կատարեք։ Հիմա սպասում ենք 5-ից 10 րոպե, երբ որ գումարը կգա, ես կշարունակեմ մեր տեսանյութը։ Վեր Ջորջ ջան, շարունակենք, հեսա գումարը նստեց, ուղղակի փակում ենք և այսինքն 30 տրոն արդեն մենք ունենք։ Եվ ամեն օր 0.9 տրոն ես կարամ կանխարգելեմ ես կայքից, բայց քանի որ Payer-ը ընդունում է տրոն սկսած 1 տրոնից, մենք կօգտագործենք իհարկե մեր շատ սիրելի FaucetPay բիրժան, ով չգիտի, բիրժա FaucetPay-ում կարաք հենց պայեք բաներ, կրիպտո արժույթներ և արդեն հավաքած գումարները փոխանցեք ձեր ուրիշ դրամապանակների վրա կամ դաժե քարտերի վրա միանգամից։ Ես ստեղ կարող եք տեսնել 82 տրոն հավաքել եմ արդեն, ստեղ արդեն այդպես կոպեկներն եմ հավաքում, բայց էլի գումար է այդպես հավաքվում ու յոք էլի հաճելի է։ Դա կոպի ենք անում մեր տրոն հաշվի համարը, մտնում ենք, տրոնն ենք գրում, 0.9 գրում ենք և ուղղակի ստեղ գրում ենք մեջ PIN կոդը, որը նշել ենք ռեգիստրացիայի ժամանակ, սխում ենք confirm և ասում են, որ գումարը գնաց, սաղ նորմալ է, ստեղից պակասեց, բայց իմացեք, որ ձեր 30 տրոնով, նու տրոնային դեպոզիտից ոչ մի գումար չի պակասում, ինձ որ դա հաշվի առեք, և այլ ինչ կա ստեղ, որ ձեզ ներկայացնեմ, հա, իհարկե պարտնյորք են, դուք պարտնյորք են, այսքան կարակ մարդ հրավիրեք ձեր լինքի օգնությամբ, լինքը կոպի եք անում, ուղարկում եք ձեր ընկերներին և ստանում եք գումարներ, երբ որ իրանք ներդրում են կատարում այս կայքում։ Եվ ինվեստ բաժին էլ կա ստեղ, առանձին ներդրում այն համակարգ, օրինակ 2% օրեկան 7 օրվա ընթացքում, 100 տրոնից սկսած մինչև 1000 տրոն կարաք ներդրում կատարեք, եւ օրինակի համար կատարեցիք 1000 տրոն ներդրում, դուք ստանում եք 1140 տրոն 7 օրվա ընթացքում։ Եվ եկեք մի հատ տեսնենք գումարը եկավ թե ոչ, աբնավից ենք տալիս, ու ոնց տեսնում եք 0.9 ապրիլի 4-ին այսօր գումարը նստեց, ամեն ինչ նորմալ է, կայքը վճարում է, կարամ հանգիստ ձեզ առաջարկեմ։ Ռեգիստրացիայի լինքը կթողնեմ նկարագրությունների բաժնում, եթե հարցեր կլինեն կարագնի մեկ ինձ, և անպայման դրեք լայքեր և սպասեք նոր տեսանյութերի։ Հաջողություն բոլորին։